Ողջույն բոլորին, այս տեսանյութում մայիսի 1-ի լուսնային օրացույցն է։ Մինչև ժամը քսանմեկ անց քսանութ րոպե դեռ կլինի լուսնային 14-րդ օրը։ Սկսված ժամը քսանմեկ անց քսանութ րոպեից մինչև մայիսի 2-ը ժամը 22:49 րոպե կլինի արդեն լուսնային 15-րդ օրը։ Այսօր լուսինը կանգնած դիրք չունի։ Տեղի ունենալու այսօր լիալուսին եւ լուսինը գտնվում է կարիճ նշանում։ Սեռական օրգանները, ուղիղ աղիքը, հետանցքը, միզուկը, սեռական գեղձերը, ձվարանները, շագանակագեղձը, ցողունային ոսկորը եւ գեները։ Այս օրգանները բավականին զգայուն կլինեն այսօր եւ դրանց նկատմամբ լրացուցիչ խնամք է հարկավոր։ Իսկ բնականաբար լիալուսնի ժամանակ վիրահատություններ չի թույլատրվում։ Լուսնային 15-րդ օրվա խորհրդանիշը դա շակալն է, նաև օձը, որը խաբեություն է կոչվում։ Օրվա կարգախոսը՝ մի տրվեք գայթակղությանը, օրվա գույները՝ մանուշակագույն եւ կապույտ, օրվա քարերն են զմրուխտը, ագաթը եւ մորիոնը։ 15-րդ լուսնային օրը համարվում է խաբեության եւ պատրանքների, նաև գայթակղությունների օր։ Այն, ինչ գաղտնի էր, կարող է պարզ դառնալ։ Այսօրը հարկավոր է լինել ազնիվ եւ ճշմարտացի, որպեսզի հետո ստիպված չլինեք ամաչել։ Այսօր ավելի լաւ է վերանայեք ձեր կյանքը եւ մաքրեք ձեզ ավելորդ բաներից։ Այսօրը պետք է լինեք շատ ուժեղ, հստակ պատկերացնեք ձեր նպատակները եւ ձեր կամքի ուժը հավաքեք ձեր բռի մեջ եւ ինքներդ ձեզ արգելեք հանձնվել։ Առաջիկա երկու շաբաթները բուռն են լինելու եւ գերհագեցված էմոցիաներով լի։ Հնարավորության դեպքում պետք է հանգստություն պահպանեք եւ ոչ մի դեպքում չտրվեք մարմնական ցանկություններին եւ խուսափեք էմոցիոնալ պոռթկումներից։ Կարող են լինել վեճեր, լուրջ կոնֆլիկտներ, կարող են առաջանալ կասկածներ։ Եթե կարող եք, այսօր սահմանափակեք մարդկանց հետ շփումը։ Նման օրը ակտիվանում է մարդու ներքին օձը, որը նրան գայթակղում է մարմնական եւ ստոր հաճույքների։ Այնպես որ դուք պետք է սովորեք, թե ինչպես հաղթել ինքներդ ձեզ եւ ձեր մարմնին։ Այսօր պետք է խուսափեք քաղցրավենիքից եւ չչարաշահեք հեղուկը։ 15-րդ լուսնային օրերի հիվանդությունները վտանգավոր չեն համարվում։ Հիվանդացողներն արագ ապաքինվում են, վտանգավոր հետևանքները բացառվում են։ Այսօրը վիրահատելն անցանկալի է, ավելի լավ է նշանակել մեկ այլ ժամանակ։ Այսօր աղիներն ու ենթաստամոքսային գեղձը խոցելի են։ Դրա համար շաքարային դիաբետով մարդիկ պետք է հատուկ ուշադրություն դարձնեն իրենց առողջությանը։ Հղիություն։ Այսօրվա բեղմնավորված երեխան ստիպված կլինի մշտապես պայքարել չարի դեմ։ Սերն ու ատելությունը միաժամանակ կկառավարեն իրեն։ Այսօրվա բեղմնավորված երեխային այդքան էլ լավ ճակատագիր չի սպասվում։ Նա կամ կմեծանա վատ մարդ, կամ ուսուցիչ, դա էլ արդեն հետագա դաստիարակությունից կլինի։ Լուսնային 15-րդ օրվա ծնվածները ասես միշտ սիրահարված են եւ երբեմն իրենք դրա պատճառով շատ են տանջվում ամբողջ կյանքի ընթացքում։ Նրանք հեշտությամբ են տրվում մարմնական գայթակղություններին։ Հաճախ են ունենում խնդիրներ ենթաստամոքսային գեղձի հետ։ Իրենք նաև սիրում են քրտնաջան աշխատել։ Իրենք շատ հեշտությամբ են սիրահարվում, ինչն իրենց կյանքը լցնում է բավականին շատ անախորժություններ, երբեմն էլ տառապանք։ Նրա հետ միշտ տարօրինակ փոփոխություններ են տեղի ունենում, եւ նա պետք է մշտապես ուշադրություն դարձնի իր ենթաստամոքսային գեղձին։ Պետք է կառավարեն իրենց զգացմունքները, որ ամեն տեսածին չսիրահարվեն։ Սանրվածք։ Լիալուսնի ժամանակ ավելի լավ է չկտրել մազերը։ Իհարկե, որ ժամանակահատվածում լիալուսին չէ, ապա կարելի է։ Քանի որ թարմացնելով եւ կարճացնելով մազերի ծայրերը նպաստում է, որպեսզի գրավեք ցանկացած էներգիա։ Իսկ դա նշանակում է գայթակղությունների եւ կործանման էներգիա, որոնք այսօր շատ են։ Դա կազդի մեր առողջության վրա, կտուժեն զգայական օրգանները, ենթաստամոքսային տրակտը, միզասեռական համակարգը, ինչպես նաև նյարդային համակարգի աշխատանքը կխաթարվի եւ կառաջանան հոգեբանական խնդիրներ։ Մազերի ներկում։ Եթե պատրաստվում եք ձեր մազերը մուգ երանգ ներկել, ապա այսօր կարող եք անել։ Եթե մուգ ներկեք այսօր, ապա կխուսափեք մտերիմների եւ գործընկերների հետ անախորժություններից ցանկացած ոլորտում։ Համենայն դեպս, եթե ձեր մազերը ձեզ չեն անհանգստացնում, ապա կարող եք նաև չներկել։ Եթե ձեր մազերը գանգուր են, ապա կարող եք ուղղել դրանք։ Այսօր մի օգտագործեք աչք շոյող պարագաներ ձեր մազերում։ Բիզնես եւ աշխատանք։ Անցանկալի է կարեւոր բիզնես սկսել։ Միայն կարող եք հայցադիմում ներկայացնել դատարան եւ միայն այն դեպքում, երբ 100%-ով վստահ եք, որ դուք ճիշտ եք։ Այսօր եթե ձեր հանդեպ անարդարություն է կատարվել, ապա դուք պետք է ընդունեք մարտահրավերը եւ պայքարեք արդարության վերականգնման համար։ Այսօր հնարավոր չէ խուսափել վեճերից։ Ֆինանսական գործարքների, պայմանագրերի կնքման, պայմանագրերի վերլուծման, իրավական փաստաթղթերի համար 15-րդ լուսնային օրը համարվում է անբարենպաստ։ Այսօր արգելվում է ցանկացած խաղատեսակ, լինի թղթե, լոտո, թե մեկ այլ խաղ։ Այսօր դուք պետք է զբաղվեք միայն ձեր սիրելի գործով։ Անձնական կյանք։ Այսօր միայն հարմար է կարճ, մեկօրյա սիրավեպի համար։ Եթե տրվեք գայթակղության, ապա կարող է դա ձեզ տալ երկարատև հիասթափություն։ Ոչ միայն զուգընկերոջ հանդեպ, այլ սիրո մեջ։ Անցանկալի են ռոմանտիկ հանդիպումները եւ ինտիմ շփումները։ Երազները չեն իրականանում, դրանք մարգարեական են եւ ունեն որոշ խորհրդանիշեր իրենց մեջ։ Եթե լուսնային 15-րդ օրը դուք վառ, պայծառ, ուրախ երազ եք տեսել, ապա դուք նույնպես վառ անձնավորություն եք, դրական բնավորության գծերով, որոնք պետք է ամրապնդեք եւ զարգացնեք։ Եթե երազում ձեզ հետապնդում են մղձավանջները եւ վախը, ապա ձեր անձի մեջ կան բազմաթիվ մութ կողմեր։ Հոգեպես աճելու համար դուք պետք է շատ աշխատեք ինքներդ ձեզ վրա։ Հմայությունները եւ դավադրությունները հիանալի են գործում հաջողության, սիրո, գումար ներգրավելու եւ կարեւոր բաներ ավարտելու համար։ Հարստությունը մեծացնելու համար կարելի է պարզապես բաց դրամապանակ դնել պատուհանին երեք գիշեր անընդմեջ, որպեսզի լուսնի լույսը ընկնի դրա վրա։ 15-րդ լուսնային օրվա քարերն են ագաթը, շիթը, մորիոնը նաև։ Այս հանքանյութերը էներգիա են փոխանցում մարդուն։ Հենց այսօրը քարերն ամենաուժեղ ազդեցությունն են ունենում մարդու վրա։ Ինչ կարելի անել այս լուսնային օրը։ Գործերի հետ կապված ազնվորեն վարվել, բաց հաղորդակցություն, շփում, կարևոր գործերի կասեցում, վստահել երազներին եւ ինտուիցիային։ Եվ ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը՝ նոր գործերից եւ նախագծերից, հանդիպումներից եւ ծանոթություններից, տեղափոխվել նոր վայր, փոխել աշխատատեղերը, կծու սնունդ ուտել եւ անծանոթ ուտեստներ։ Եվ այսօր բարենպաստ է թողնել ծխելը, դեղորայք ընդունել, նիհարելու համար, այցելել բաղնիք հատուկ նպատակով, նաև դաջվածք անել, վերցնել վարկ, դատական գործերի համար լաւ, բացել բանկային հաշիվ, գործարքներ, բայց ոչ շատ մեծ գլոբալ, ջրհոր փորելու համար է լաւ, նաև ամուսնալուծության համար է բարենպաստ, և այգեգործության համար բարենպաստ են այդ օրը պղպեղի սածիլների համար, կաղամբ տնկելու համար, լոլիկի տնկման համար, գազար տնկելու համար և ազնվամորու համար է շատ բարենպաստ։ Այսքանը, սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։